Բարև ձեզ, հարգելի ուղդիրներ, այսօր հայտնի դարձավ, որ կառավարությունը հաստատել է հանրային խորհրդի կազմը։ Նշեմ, որ որոշումը կառավարության չզեկուցվող հարցերի թվում էր, այսպիսով հանրային խորհրդի անդամներ են նշանակվել Վազգեն Մանուկյանը, Արմեն Տեր-Տաճատյանը, Անահիտ Աղոյանը, Կարլոս Ղազարյանը, Հովիկ Մուսայելյանը, Հովանես Հովանիսյանը, Բաբկեն Պիպոյանը, Վարդան Ազատյանը, Հարություն Մեսրոբյանը, Գագիկ Գինոսյանը, Նարինե Խաչատուրյանը, Աշոտ Հակոբյանը, Յուրիկ Ջավադյանը, Արկադի Տեր-Թադևոսյանը և Հրանտ Աբրահամյանը։ Եվ որոշեցինք 24TV-ի եթերում զրուցել հանրային խորհրդի արդեն նորանշանակ անդամներից մեկի հետ, մշակույթի վաստակավոր գործիչ Գագիկ Գինոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Գինոսյան։ Պարոն Գինոսյան, հանրային խորհրդի կազմում եք արդեն, ինչպես եք պատկերացնում աշխատանքը, ինչու՞մն է դա կայանալու։ Իրականում որևէ մեկին չեմ ուզում մեղադրեմ, բայց երևի թե նախորդ կառավարության մեղքն էր, նախորդ հանրային խորհուրդը հիմնականում ոչ պրոդուկտիվ աշխատանք էր տանում և ոնց որ թե քննարկում էին, բայց ոչ մի դուրջ որոշում, ոչ մի հարցի շուրջ և ոչ մի հարցադրում կառավարության այդպես էլ չտեսանք։ Ինչպես ասում են, սարը երկնեց, մուկ ծնեց։ Եվ դրա համար, երբ առաջարկը եղավ, ասեցին, որ եթե դեմ չեմ, ես սիրով համաձայնվեցի, որովհետև կարծում եմ, որ մեր երկրում բավականին մեծ քանակությամբ և ազգային, և գաղափարական, և մշակութային, և կրթական, ինչու ոչ նաև գիտական, հրապարակախոսական, այնքան բազում խնդիրներ են կուտակվել, որ կարծում եմ դրանց բարձրաձայնելու համար արժի ջանք թափել և արժի նման սրտացավ մարդկանց հետ քննարկել, բարձրաձայնել և հասցնել կառավարության։ Պարոն Գինոսյան, առաջնահերթ ըստ ձեզ հանրային խորհրդում ինչ է պետք է փոխվի, որպեսզի հասարակության մոտ էլ ավելի մեծ վստահություն լինի, նախկին ոչ այնքան ընդունելի գուցե ավանդույթները վերացվեն։ Գիտեք, էլի չեմ ուզում որևէ մեկին մեղադրեմ, բայց կարծում եմ, որ առաջնային պիտի փոխվի այն, որ մտավորականությունը պիտի լինի անկաշառ և տեսակետ ունեցող մտավորականություն լինի, որոնք երբեք իրենց տեսակետը չեն կոծկի հանուն նրա, որ իշխանավորները չնեղանան, չնեղվեն իրենց, այսպես ասենք, իրենց վրա չզայրանան և այլ, այսինքն ամենակարևոր բանը սրտացավ մարդ լինելն է, ամենակարևոր բաներից մեկը անկեղծորեն և քրտնաջան աշխատել, վերլուծել, որտեղ մեզանից յուրաքանչյուր կարող է սեփական կարծիք ունենալ, պարտավոր է կարծիք ունենալ, բայց պարտադիր չի, որ մեզանից յուրաքանչյուրի կարծիքը ճշմարիտ է, բացարձակ ճշմարիտ լինի։ Եվ այստեղ քննարկումների շնորհիվ ինչ-որ վերհանել մի բանաձև, որը կլինի ամենաճշմարիտը, ճշգրիտը բոլորի կարծիքներից և հանրագումարը բոլորի կարծիքների։ Եվ այդ ամենը հասնել և հասարակությանը, հանրությանը և իհարկե կառավարությանը, այն խնդիրները, որոնք ծագում են և կառավարությունը ինչ-ինչ պատճառներով տեղյակ չի կամ հասարակության մեջ այդ խմորումը չկա, բայց մարդիկ, որոնք ավելի ինչ-ինչ ոլորտների ավելի շատ են տիրապետում, ավելի շատ են ինֆորմացված աշխատանքի բնույթով, իրենց կենսակերպի բնույթով, մարդիկ կարողանան իմի բերեն և հանրայնացնեն այդ խնդիրները, որոնք այդպես ստորջրյա գետերի նման կարող են չերևալ, բայց փլուզումների հետևանքն է ստեղծում։ Պարոն Գինոսյան, կարծում եք նոր իշխանությունը առավել հանդուրժող է, թե ոչ քննադատության հանդեպ, հատկապես մտավորականության կողմից, արվեստագետների կողմից։ Գիտեք, կարծում եմ, որ մտավորականության համար բացարձակ կարևոր պիտի չլինի հանդուրժող են, թե ոչ, որտեղ մտավորականությունը ազգի խիղճն է։ Եվ եթե մենք տեսնենք խնդիր, լիներ դա նախորդ կառավարության օրոք, թե ներկայիս իշխանությունների օրոք, մենք պարտավոր ենք բարձրաձայնել և ոչ միայն ուղղակի բարձրաձայնել, որը այն ժամանակ հնչում էր նաև երբեմն ավելի հաճախ որպես ձայն բարբառու հանապատի, այլ նաև հարցապնդումներով, հրապարակային ելույթներով, նաև կառավարության հետ շփումների ժամանակ, նաև հանրության մեջ այդ խնդիրները այնպիսի շեշտադրումներ իրականացնել, որպեսզի կառավարությունը ստիպված լինի դրանց հետ հաշվի նստել։ Դուք ինքներդ նախկինում նկատել եք ձեր շրջապատում կամ ծանոթների շրջանում արվեստագետների բնագավառի մարդկանց, ովքեր ցանկացել են ինչ-որ բանի մասին բարձրաձայնել, սակայն կաշկանդված են եղել։ Չէի ասի կաշկանդված, ես կասեի, որ նախորդ իշխանությունները
զրկել էին ամբիոնից շատ արվեստագետների, որոնք իրենց պես չէին մտածում, իրենց ճաղացքին ջուր չէին լցնում, եւ հակառակը իրենք օգտագործում էին կամ դյուրահավատ, կամ այդպես գրպանված մտավորականներին իրենց ամբիոնը դարձնելու համար, իրենց մտքերը ավելի ժողովրդական դարձնելու համար, որովհետեւ ժողովուրդը, որը վաղուց չէր հավատում նախորդ իշխանություններին, իրենց ասածները դժվար թե ընդուներ, բայց երբ որ այդ ամենը ներարկվում էր, ասենք, Սասնա ծռերի դեպքի ժամանակ, մտավորականների մի ստվարխումբ նամակ հղեց այդ առնչությամբ, որը բնականաբար պարզ էր, թե որտեղից է գալիս այդ նամակը։ Այսինքն, այս տեսանկյունից կարծում եմ, որ կային դյուրահավատ մարդիկ, որոնք ուղղակի հավատում էին, որ նախորդ իշխանությունները ինչ-որ լավ գործ են ուզում անեն, ուղղակի չի ստացվում, և իրենք փորձում են օգնել, բայց կային գրպանված մտավորականներ, որոնք ուղղակի իրենց բարեկեցության համար, իրենց կահկարասու մասին հոգալու, իրենց տեղը ունենալու այդ իշխանության կերակրամանի մոտ, պատրաստ էին նրանց ամբիոնը դառնալու, կենթանի ամբիոնը, և հնչեցնելու այն մտքերը, որոնք իրենց շուրթերից ավելի հաճո կլինեն ժողովրդի համար, իրականում հանդիսանալով, խաղալով թակարդի մեջ եղած պանդրի դերը։ Իսկ այժմ այդ առումով իրավիճակ փոխվել է։ Դե մինչև հանրային խորհուրդը չսկսի գործել, կարծում եմ դրա մասին մի քիչ վաղ է տեսակետ արտահայտել, ամեն դեպքում ես տրամադրված եմ մարտականորեն, ընդհանրապես երբևէ որևէ կուսակցության չեմ պատկանել, չեմ էլ պատրաստվում, ընտրությունները չեմ մասնակցում, կառավարության մաս չեմ եղել, երբեք թեկնածություններ չեմ դրել, և դա սկզբունք է, բայց ժողովրդի կարծիքը բարձրաձայնել, հանրային տեսակետը բարձրաձայնել և հասցնել և պնդել, որպեսի կառավարության այդ խնդիրներին լուծում տա, կարծում եմ կարևոր առաքելություն է։ Կարող ենք ասել, որ հեղափոխությունն է մշակույթի ասպարեզումը եղել, թե դեռ չի հասել այդտեղ։ Նժդեհ պիտի ասել, անվերջ և անդադրում վերանորոգչական աշխատանք է կյանքը, ով չգիտի դա, գնում է դեպի ինքնակործանման։ Ինչ-որ բաներ միգուցե փոխվել են, բայց շատ քիչ, և դերևս աներևույթ, այսինքն այդքան էլ երևութական չեն։ Կարող է սա սաղնային փոփոխություններ են, որոնց ծիլերը հետագայում կտեսնենք, բայց այնուամենայնիվ փոքրինչ փոփոխությունները, կարծում եմ, իրական պատկերը մեր երկրում չեն կարող փոխել, և դրա համար էլ նաև պետք է նախապատրաստել այդ ամենը, որպեսզի իրականում Հայաստանում ոչ միայն մշակութային, այլ նաև գաղափարական նախ և առաջ, և ամենակարևորը արժե համակարգային փոփոխություններ լինի։ Եվ դրանում կառավարության դերը գուցե նաև վարչապետի, երկրի առաջին դեմքի դերը, որը պետք է լինի։ Կարծում եմ, որ պարբերաբար մասսայական ելույթներում, կառավարության մոտեցումներում կամ որոշումներում պետք է Երևան արժե համակարգային դրույթներ։ Մենք հաճախ լսում ենք, որ սա լավ չէ, նա լավ չէ, կոռուպցիան պայքարում ենք սրադեմ, սա կանխեցինք, տուշոն կան, զգուշոն կան և այլն, բայց իրականում հանուն ինչի, այդ դա շատ տկար է Երևում։ Այսինքն մենք հասկացանք, ընդեմ ինչի, բայց շատ ավելի կարևոր է ստիս, հանուն ինչի, որտեղ ես միշտ պայքարել եմ հանուն և ոչ թե ընդեմ։ Ես պայքարել եմ ոչ թե ինչ-որ մեկի դեմ, այլ իմ ազգային գաղափարների, իմ հոգևոր արժե համակարգը կայացնելու, այն ինչ-որ ես գտնում, որ ազգային արժե համակարգ պիտի լինի, այդ ամենի հանուն եմ պայքարել և ոչ թե ընդեմ ինչ-որ բանի։ Եթե ես կայանում եմ որպես այդպիսին, դա արդեն իսկ պայքար է, և նրանք, ովքեր խանգարում էին դրան, ինքնաբերաբար արդեն պիտի, որ իրենց պարտությունը ճանաչեն։ Այսինքն, այս տեսակետից կարծում եմ, որ շատ կարևոր է, որ բարձրաձայնվի, թե նոր կառավարությունը հանուն ինչի է, ինչ-որ բաներ անում, ոչ թե ընդեմ ինչի, որ ընդեմ կոռուպցիայի, ընդեմ թալանի, ընդեմ խաբեության և այլն, բայց հանուն ինչի, արժանապատիվ սերնդի, ռազմավարորեն անխոցելի Հայաստանի, չգիտեմ, ապագան կերտող և ազգային ինքնությունը բացահայտող երիտասարդի, այսինքն հանուն ինչի, մենք հասկացանք, ով հերոս չէ, բայց մենք այդպես էլ չիմացանք, ով է հերոս,
ինձ համար անընդհատ բարձրաձայնում եմ, պիտի Նիկոլայ Ռիժկովը չլինի ազգային հերոս Հայաստանում, առավելևս ես իր անձի դեմ ոչ մի բան չունեմ, բայց սա կոմպլեմենտար ինչ-որ մոտեցում էր, որտեվ Նիկոլայ Ռիժկովը անկախ Հայաստանի կենսագրության հետ ոչ մի առնչություն չունի, բայց դրա փոխարեն Ռոբերտ Աբաջանի, Արմեն Ակուրֆանյանի եւ նախորդ դարի 90-ականների հերոսների Լեոնիդ Ազգալդյանի, Սիմոն Աչիկյոզյանի եւ տարբեր հերոս տղերքի անունները այդպես էլ չամրագրվեցին որպես հերոս կառավարության կողմից, բայց ամրագրվեցին Էդուարդո Էրնեկյանի, Նիկոլայ Ռիժկովի, որոնք ոչ մի կապ չունեն Հայաստանի կայացման, առավելևս Հայաստանի հզորացման ինքնապաշտպանության հետ, եւ եթե նույնիսկ ինչ-որ շքանշան պետք է դրվեր, ապա ոչ հերոսի։ Այսինքն նաեւ պետք է բարձրաձայնել, ով է հերոսը մեզ համար, իշխանության համար ինչ է ընկալվում հերոս հասկացողության տակ, որովհետեւ տարբեր քարոզիասերացման ժամանակ մի զինվորական պաշտոնյա ասեց, բավական է ձեզնից միջնադարյան Սասունցի Դավիթներ կերտեք, մենք կայացած բանակ ունենք, մեզ հերոսներ պետք չէ։ Սա տգիտություն է, որտեվ հերոսները միշտ պետք են։ Իսկ մեջդե ասում էր, որ առանց հանճար հնարավոր է պատերազմը հաղթել, բայց առանց հերոս երբեք։ Այսինքն, ով ենթադրում է աթոռին նստած, առանց կռվի դաշտ գնալու, որ առանց հերոս հնարավոր է հաղթել, ապա իրենց պատասխան տվեցին հենց ապրիլյան տղաները, որոնք ապացուցեցին, որ իր հեճուկս նրանց, ովքեր խաղը խաղարկել էին դեռ չսկսված, պատերազմը պլանավորած էր, ենթադրում եմ, չեմ կարող փաստեր չունեմ մեղադրանքներ հնչեցնելու, բայց մի բուր 100-200 երիտասարդներ իրենց հերոսությամբ ստիպեցին հաշվի նստել եւ հասկացնել, որ այս երկրում տերեր կան եւ դրանք Բաղրամյանում չեն ապրում, այլ ապրում են խրամատներում։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, 24 TV-ի եթերում զրուցում էինք մշակույթի վաստակավոր գործիչ Գագիկ Ինոսյանի հետ, ով այսօր ընտրվել է նաև հանրային խորհրդի անդամ։ Հաջողություն։